Կապույտ վարելիքը լոռու մարզի Գյուլագարակ խոշորացված համայնքի բնակավայրերի ոչ բոլոր թաղամասերին էր մինչև այժմ հասանելի։ Կառավարության և համայնքների այս տարվա սուբվենցիոն ծրագրով այլևս այս խնդիրը փակված է։ Գազաֆիկացման համար ներդրումային արժեքը կազմում է 58 միլիոն 290 հազար դրամ, որից 45%-ը համայնքն է վճարում։ Թաղամասի այն բնակիչները, ովքեր վաղուց են օգտվում կապույտ վարելիքից, տարոսը մաղթել են համագյուղացիներին։ Հիմա էլ ուրախ են, որ ամբողջ բնակավայրում է այն հասանելի։ Հա, լավ է, գազը լավ է։ Մի օր գազը կտրվում է, սա խառնում են իրա։ Դե գազի սավոր մարդիկ են, ու պես գյա չես, օրական իրեք հետ կոֆե են ուզեմ տանը, ցեք բանը, էպ են կոֆե հուրասիր են։ Բայց որ գազը կա, գազով լավ է։ Թե որքանով է կապույտ վարելի քանրաժեշտություն, գյուղացիները չեն քննարկում, չեն հերքում, սակայն որ այն ջերուցման համար լիարժեք լուծում չէ ձմռան ամիսներին, իսկ այլ սեզոնների համար իսկական փրկություն է։ Նամանավան ամռան սեզոնին գազը շատ էժան է, այն որ հեղուկ գազ են, չէ՞, վարում է, հեղուկ գազը շատ է, իսկ այդ բնական գազը շատ էժ, ոչ թե ձմեռը տունը տաքացնել, մայա էժան չէ, ամառվա լրիվ այդ 6-7 ամիսը, 7 գյուղը, այս տարվա մինչև դեկտեմբեր ամիսը, մինչև նոր տարի, չկա թաղամաս, որ գազաֆիկացված չլինի։ Կառավարության և համայնքների համատեղ համաֆինանսավորմամբ կյանքի կոչվող սուբվենցիոն ծրագրերի թվում է նաև գիշերային լուսավորության ծրագիրը, որի համար ներդրվել է 73 միլիոն 700 հազար դրամ, որից 45%-ը համայնքային ներդրումն է։ Այս տարվա մինչև նոր տարի երևի այս մեր համայնքը մի 90% լուսավորություն առել։ Այս երկու տարվա անցած տարվա այս տարվա մեջ այդքան լուսավորություն ենք առել, այս տարի ավելի շատ։ Մերի Սուկյասյան, Անահիտ Կարապետյան, Վաչե Հակոբյան, Անդրանիկ Եղիազարյան, Թղթապանակ։